թալիշի, ոնց որ այդպես խաշմերուկում անկած ամենագլխավոր բարձունքը գառնու մարտական դիրքը, բարձունքը ընկել է մոտավորապես թուրքերի հարձակումից մի ժամ, ժամ ու կեսվա ընթացքում։ Միտումնավոր բարդակը տեսնում ենք, ասում ենք, լավ, վերջի ինչա, ոնց արդեն իմանում ենք, ասում են, օրինակ, այս պատերազմի առաջին օրերը ասում են, օրինակ, Մատաղիսի հրամանատարը յանի վիրավորա, բայց մեր ըստեի հրամանատարի կաբինետը նստած կոնյակ ախմում։ Աֆիցեր կար իրան սամաստրել էր անում, աֆիցեր կար փախնում էր, աֆիցեր կար կռվում էր, առանձին-առանձին հերոսական դրվագները մի կողմ դրած, մեծամասամբ խառը բարդակ էր։ Ես շատ կուզենայի, որպեսզի իմ թիկունքը ամուր լիներ։ Ես շատ կուզենայի, որպեսզի այն ընթացք, որ ես կռիվ եմ տալիս, այդ ընթացք իմ երկրի օպոզիցիան, իմ երկրի պետական կառույցները, իմ երկրի քաղաքական այդ բոլոր մարդիկ իրանք իրանց պահին ընենց, իրանց պահեն պետական ամետ։ Այսօր իրան նման գոգայի պես տղեն, այսօր իմ համար ամենամեծ ցավը է դա։ Իրա պես տղեն ինքը իրան զգում է չգնահատված։ Թե իրանց հարցակումից ինչ կլինի, դժվարանում եմ ասեմ, բայց իրանց համար ցավոտ կլինի։ Թե իրանք ինչ կանան, ինչ հարց կկանան, լուծեն, էդի ապագայի հարցը։ Համենայն դեպս ես Սյունիքի դեպքում կարա մի բան հաստատ ասեմ, երբ որ մենք կռվում ենք բոլորից լավ։ Համենայն դեպս միակ ամոթի զգացումը, որ ես զգում եմ, էդի մենակ զգում եմ իմ հորս ու իմ հորս սերնդի արչև, որ իրանց վերցրածը չկարողացանք մենք, պայնք էդ իմ սերնդի թերությունն էր, էդի սաղի սխալներ, էդի իմ սերնդի սխալներ, մենք պետք է կարողանայինք ամեն ձև պայքարել։